Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումը։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի խոսքը Գիլիկիո անկախության հրճագակիրին վերաբերել։ Արևմտյան Հայաստանի Դերսիմի մեջ Բիդի Մեկնարգեն Անքարթյունաֆերության աշխատանքները։ Եվրոպական միությունը գոչ կուղե լաչինի եւ այլ հատվածներու մեջ դատրեցնել ռազմական կորցողությունները։ Ադրբեջան իր բոլոր բանակները գզուքորթե ուժի գիրարմամբ կամ սպառնալիքով խախտելով միջազգային իրավունքի հիմնարար դրույթները մարդու իրավունքներու ապաշտպան։ Լարվազության վերջին աջը գտնկծե Արցախյան հագամարդության ղարքավորման անհրաժեշտությունը։ Ամերիկայի միացյալ նահանգերու պետքարդուղարություն։ Արևմտյան հայաստանի Գարսի Գարմիր Երգինքը կრავած է բոլորին աշածրությունը։ Մենք պետք չէ թույլ տանք, որ մեզ թմբրեցնեն գերց խաղաղասիրությամբ։ Արման Թաթոյան։ Հազարի հայերը։ Վերստեղծելով ժողովրդագրան բաթմությունը։ Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի եթերով Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյան ներգայացուց Սկիլիկիո անկախության հրճագակիրը մանրամասնորեն խոսեցավ Շարկը կարևոր հանգամանքների մասին, որոնք բացարձակ անկախության գորուստին եւ Գիլիգա հայության դեղահանումներուն Անթրատարծավ Գելիքիայեն յետք քաղաց տասերուն, որոնց շնորհիվ Արցախյան առաջին բادرազմին հայերը համախմբվելով եւ հույսը միայն իրենց վրա դնելով մարդնչեցին, հանուն հայրենիքի գարեվորակույն հատվածներ են մեգուն Արցախի ազատագրության եւ հասան իրենց վերջնարդունքին։ Բարոն Աբրահամյան խոսեցավ նաեւ վերջին օրերուն ադրբեջանական սաթրանկներուն մասին, ցավով նշելով, որ հայկական գողն ունի զոհեր եւ վիրավորներ։ Արեմդյան Հայաստանի դերսիմ քաղաքի merkez okhyugin mech գմեկնարգե հանք արթյունաբերական կորձունեությունը քյուղացիներուն դրամատրած դեղեցություններուն համացայն մեկ ամիս առաջ հանքափորները հայդարարած են որ այցելած են քյուղացիներուն իսկ օրեր араճալ փող մարզբետն այցելած է հանք արթյունաբերական ընկերությունն ու փող մարզբետը քյուղացիներուն դեղեցացուցած են որ այն օրինական կորձ ընդաց է հայդարարելով որ արդոնությունը ստացած է Ոսկի հետախուզման եւ դարանջատման աշխատանքները պիտի իրականացվին խաժիտով, իսկ խաժիտեն առաջացած աղբը պիտի հանկեցնե արանձին փնաբահպանական աղեդի։ Կյուղացիները ընդերական ցանցերը իրենց եջերուն հայտնաձեն, որ եթե ոսկի արթյունահանում սկսի, փնությունը պիտի վերանա։ Արևմտյան Հայաստանը եւս մեგანկամ գահազանկե, սпасվող փնաբահպանական աղեդին մասին, որը դեղի պիտի ունենա արևմտյան Հայաստանի դարածքին թրքական գարավարության ցերկով։ Երբեմն դպավորություն կստեղծվի, որ Թուրքիան միտումնավոր կգազམ་ագերպի այս փնաբահպանական աղետները, որոնց հետևանքները անթarnալի են։ Հնարավոր է, որ Թուրքիան կգանխազգա մոտ աբակային արևմտյան Հայաստանի հողերու վերադարձը իրական դերերուն, հայերուն եւ կփորձէ այդ ընթացքին քեր շահագործման յենթարկել արևմտյան Հայաստանի միջոցները։ Եվրոպական միությունը Հայաստանին եւ Ադրբեջանի գոչկուղե, Փերծորի եւ Շպման քիդի այլ հատվածներուն մեջ <th>թաթրեցներ ռազմական գործողությունները եւ վերահառնալ փanakցություններով։ Հայդարարությունը հրաբարակված է Եվրոպական միության ճաշտոնական գայքեջին։ Ցավոք այս փախումներն արդեն հանգեցուցած են, են զոհեր ու վիրավորներո։ Շատ կարեւոր է շահստին իրավիճակի անելանելիության -անել -անել Բահբանել հրատաթարի ռեժիմը եւ վերահառնել փanakցություններու սեղանին շուրջ համացայնեցված լուծումներ գտնելու համար ըսված է հայդարարության մեջ նշված է նաեւ որ ยุโรպական միությունը նախկինին վés հավատարի մե հարավային գովգասի մե գայուն խաղաղության եւ գայունության աբահովման կորձին մե լարվազության հաղթահարման աճակցելու կորձին արեմդյան հայաստանը կը բահանչի ադրբեջանի ռազմական ռեգավարութենեն վերջ դալ սատրիջ կորձողություններուն Եվ ծածրեցնել հայկական խաղաղ բնակավայրերու ըմբաղոցումը։ 2022 թվականի օգոստոսի 1-ին Արցախի Հանրապետության դարբեր ուղություներով ադրբեջանական գողը վարած է ճշմաման ռազմական կորձողություններ, գիրարելով դարբեր դրամաչափի զինաձակներ, նրնագանեդեր, հարվածային անոթաչու թրճող սարկեր։ Այս մասին Facebook-ի իր էջին քարարում գտարած է Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Ղեգամ Ստեփանյան։ Այս ամենը կգտադրվի այն բանակային, երբ 2020 թվականի նոյեմբերին Ղողմերու համայնությամբ հաստատվաձ է հրաթաթար եւ Արցախի մեջ ደጋգայված են ռուսական խաղաղապահ ուժեր Արցախի ժողովրդի խաղաղությունն ապահովելու համար։ Այս կխոսի այն մասին, որ խաղաղությունը Արցախի մեջ բացի ճկերբով չի հաստատված։ Իսկ Ադերբեջանանական կողմը չի գادرել հայդարարությամբ ստանցած բարդավորությունները, ամենադարբեր արիտներ օգտակorձելով ուժի գիրարմամբ այս կամ այն հարցերուն շուրջ զիջումներ բարդացրելով։ Արցախի ժողովուրդն իր իրավունքներուն աշխտանության համար գրգին կպայքարի միայնակ։ Աշխարի այլ գետերուն մեջ դեղի ունեցող հագամարդություններուն վերաբերյալ միջազգային մեդիան 1 վargaan անգամ չի լրեր։ Միջազգային գազամերբությունները հանդես կուքան հայդարարություններով Աննղարակրելի զավալներու աչակցություն դցուցաբերեն, իսկ Արցախի ժողովրդին, որ ծասնյակ տարիներով ուղագի գպայքարի ադրբեջանական բռնապետության թեմ գանդեսեն։ Միջազգային գարույցներու հարկելի կորձ ընկերներ։ Ցեր անհետեվողական հագամարդությունը փորձակիտական դաշտին մեջ քննարկել է այնգոմ ճանցնող կորձողություններուն հետևանքով ադրբեջան ինգզինգ անբաժջելի գսկա ու գթիմե ամենադարբեր լկտիություներու։ Միթե գարելի է այսքան փածահայտ երգագի չափանիշներով առաջնորդ թվիլ։ Միթե գարելի է քաղաքական շահերը գուրանալ ու անդեսել մարդիկն ու մարդոց իրավունքները։ Գրած է Ստեփանյան։ Ամերիկայի միացյալ նահանգներու բետքարդուղարությունը հայդարարություն դարածած է Արցախի հագամարդության կոդիի լարվազության աջին եւ մարդկային գորուսներով ուղեկցվող ռազմական փախումներուն ղաբացությամբ։ Հայդարարության մեջ մասնավորապես նշված է Միացյալ Նահանգները խորապես մտահոգված է եւ ուշադրությամբ կհետեւի Արցախի շուրջ ընթացող թեժ Զոհերու եւ Մարտկային գործուսների մասին հաղորդումներով ուղեկցված ռազմական գործողություններուն։ Մենք կոչ կուղենք անհապաղ ցայլեր ծերնարգել, լարվածությունը նվազեցնելու եւ հետագա սրացումեն խուսափելու համար։ Լարվազության վերջին աճը գտնկծե Արցախի հագամարդության հետ կապված կամ անգե փող մույս հարցերով անակցային համաբարփակ եւ գայուն ղարկավորման անհրաժեշտությունը ըսված է բետկարդուղարության հայդարարության մեջ։ Գարսի մեջ երգինքը գարմիր գթառնա։ Մայรามուդին Գարսի գարեվորակույն շրջաններեն մեգուն, Խարադաղի քակաթին, գարմիր երգինքը քրաված է ագանադեսներու ուշածրությունը։ Մայรามուդի ընդացքին արցանակրված պատկերները եւս մեგანքան բացահայտեցին Գարսի քերեսկությունը 40 տարբաստերով խաղակը Անիի ավերակները, Բատմագան Գարսի Ամրոցը, Ձովակ Հյուսիսո Լիջը, որոնք ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարային ժառանգության ցանկին մեջ ներառված են եւ ամեն տարի գկհրավեն հազարավոր դեղացի եւ օդարերգրիա սպոսաշրջիկներու ուշաց Մարտու իրավունքներու նախին ղեկին Պաշտպան Արման Թաթոյան գրած է։ Ադրբեջանի այս տշնամական հարցակումներն Արցախի նկատմամբ եւ Արցախը Հայաստանի ին գաբող ջանաբարը փاگելու բանաչը Գոբիդ Գերբով գխախտեն 2020 թվականի նոեմբերի 9-ի Երագոմ Հայդարարությունը, Ժամգեդին, նոր ջանաբարի գառուցման, այդ ջանաբարի նախագիծի փոխհաثار ց համացայնեցման, ջանաբար նվարդելու դեսանգյուններն։ Ինչ խաղաղության Անքան մդածության կամ ինչ իրավունքներու մասին է խոսքը այն ביစီ Պետության բարակային, որ գվար է հայադյացության քաղաքականություն։ Այն բացահայտ ուղղված է ոչ միայն Արցախահայության, Արցախի փնիկ ժողովուրդին, այլ նաև Հայաստանի թեմ։ Ադրբեջանական հանցանքները, այդ թվին գապված այսօր հայ ցինցարայողի սպանության եւ շարք մ զինցարայողներու արողջության վնաս պատճարելուն հետ, այդ ամենուն ուղիղ աբացույցն են։ Ես կշարունակեմ ըմբռնել, որ մենք պետք չէ թույլ տանք, որ մեզ թմրեցնեն գերծ խաղաղասիրությամբ։ Այո, խաղաղությունը բարձրագույն արժեք է։ Բոլորսal խաղաղություն գուզենք, բայց խաղաղություն չլար միայն մեր հայրենիքի ու մեր քոյության հաշվին։ Մեր իրավունքներու եւ արժանապատվության այնալ շարունակական ոդնահարմամբ։ Հազարի քյուղը գկտնվի չմշկացակ քաղաքեն հյուսիս։ Վարչական սահմանները հաջող կփոփոխվեին, սակայն ճմշկացակը արavel հաջող կապված էր Դերսիմի շրջանին հետ։ Որ գծվա զեր Մամուրետլազիս, Խարբերտ Նահանքին, Օսմանյան գայսրության վերջին <th>1000-ին ամփոխովին հայկական էր ոչ թե 1915 թվականից ցեղասպանությունը սկս�լը։ Քյուղն ու ներ գործող եգեղեցի, Սուրբ Երորդություն եւ Թբրոց։ Ցեղասպանության նախորեին բնակչությունն արդեն նվազած էր հասնելով 400-ը։ 1923 թվականն իվեր, հազարի փնակչությունը երբեք ամբողջությամբ չվերագանքնված հայերու գորուստեն։ Թուրքիա Հանրապետության 2000 թվականի մարտահամարին դվյալներով հազարի փնակչությունը գազմեր ընդամենը 85 մարտ, 42 դղամարտ եւ 43 կին։ Այժմ միասին ունգընտրենք հայ ժողովրդական օրօր ասեմ օրորոցային երկը։ Օրօր ասեմ Հունգիստ կնես որուրանեմ մuşmuşanes որո որո Իսկան ներ մեր այսօրվան լրահոսը Մինչ նոր հանդիպում մնացեք բարի։